Արցախի հանրային հեռուստատեսության եթերում հետհաշվարկ ինտելեկտուալ խաղ մրցույթն է։ Խաղ, որտեղ կարևոր է թիմային մտածելակերպը, առաջնորդական հմտություններն ու հաջողությունը։ Այսօր մեր հետ խաղում են 3+2 և Ջրաբերդ թիմերը։ Խաղ օվկիանոսում 150-200 սանտիմետր, հնդկականում 506-600 սանտիմետր, Սև ծովում 12 սանտիմետր, Ատլանտյան օվկիանոսում մինչև 1800 սանտիմետր։ Ինչի մասին է խոսքը, եթե վերջին թիվը ռեկորդային է։ Իհարկե։ Խաղաղ օվկիանոսում 150-200 սանտիմետր, հնդկականում 500-600, Սև ծովում 12 սանտիմետր, Ատլանտյան օվկիանոսում մինչև 1800 սանտիմետր։ Ինչի մասին է խոսքը, եթե վերջին թիվը ռեկորդային է։ Հետ հաշվարկ, այսօր Արցախի հանրայինի եթերում։